Պատիվում եմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվում եմ. Մենք միանշանակ պետք է փաստենք, որ ընտանգային համակարգը այսօր փլուզված է, ամբողջովին փլուզված է. Միաժամանակ պետք է հիշենք, հատկապես այստեղ, Վայոց ձորում, որ այդ խարխլումը սկսվեց այստեղից, Վայոց ձորից. 18 թվականի մայիսին, երբ որ ադրբեջանցիները, օգտվելով մեր երկրում իրականացված իշխանազարդումից, Նախիջևանի հետ սահմանում նրանք բավականաչափ առաջ եկան. Այդ ժամանակ 2500 հեկտար, այսինքն 25 քառակուսի կիլոմետր մեր վերահսկողությունից դուրս եկավ. Արդյունքում ինչ ունեցանք, բոլորդ գիտեք, որ Երևանից այ միջև էստեղ ադրբեջանցիները արդեն կրակի տակ են առել, ավելի ճիշտ նշանառության տակ են առել ճանապարհի մի քանի հատվածներ. Բոլորդ գիտեք, որ այսօր նշանառության տակ է մեր բնակչության մի մասը. Էսա, այստեղից է սկսվել. Ստեղից սկսվելա, հետո շարունակվել. Հիշում եք այդ վերելակային հանդիպումը, որտեղ Ալիևը մատի վրա փրցրեց այս տահասին և սկսեց իր գործը անել. Այդ ժամանակից է հիմքը դրվել մեր անվտանգության համակարգի փլուզման։ Դուք նաև հիշում եք, որ արդեն երկար ժամանակ այս աննամուսները, պատիվ չունեցող մարդիկ մարդկանց մեջ, մեր ժողովրդի մեջ լուրեր էին տարածում, որ Ղարաբաղը տանք ու հանգիստ ապրենք Հայաստանում։ Եվ ինչքան էլ մենք փորձում էինք բացատրել, որ գյումրեցին, լորեցին, Վայոց ձորցին, ընդհանրապես մեր հանրապետության տարբեր վայրերից զորակոչված և մեր բանակում ծառայող Ղարաբաղի սահմանները պաշտպանող զինվորը պաշտպանում է Հայաստանի սահմանները։ Բայց ցավոք սրտի մենք չկարողացանք դա անել մինչև վերջ, և իրենք գալով իշխանության այդ թեզը ամրապնդեցին։ Սա մենք միշտ պետք է հիշենք։ Այնքան ժամանակ, ինչքան ժամանակ սրանք ունենալու են բանակին հրաման տալու հնարավորություն, այս բանակը չի կարող լինել մարդունակ։ Եթե մենք չունենք մարդունակ բանակ, մենք չենք կարող ունենալ անվտանգության համակարգ։ Սա այդպենական ճշմարտություն է։ Եվ տա Աստված, որպեսզի այս ընթացքը խաթարվի ընտրությունների արդյունքով, որպեսզի մարդիկ, ովքեր կգան իշխանության, կարողանան վերականգնել մեր զինված ուժերը, կարողանան տեր կանգնել մեր սահմաններին։ Եվ լավ կլնի, որ անվտանգության համակարգը ամրապնդվի հենց այնտեղից, որտեղից սկսվել է, ասինքն Վայոց ձորից։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6։